Չեմ պատրաստվում ծխել, սիրում եմ մարզվել, մաքուր եմ պահում միջավայրը, ճիշտ եմ սնվում, հետևաբար առողջ եմ։ Առողջ ապրելակերպի մասին հիշեցնող շապիկներ, հուշատետրեր ու պաստառներ։ Շուրջ 1 տարի Հայաստանի 34 դպրոցների աշակերտներ սովորում էին առողջ ապրելակերպի կանոնները։ Աշտարակ Կաթ և Հայկական կարմիր խաչի ընկերության իրականացրած համատեղ ծրագրի շրջանակներում։ Հուշագիրը վկայում է նախաձեռնած գործը հաջողությամբ է պսակվել, ավելին դպրոցականների կողմից շարունակական լինելու պահանջ է դարձել։ Առողջապահությունը երջանիկ ապրելու հիմնական նախապայմանն է։ 2011 թվականից մեկնարկած համատեղ առողջ սերունդ ծրագրի հիմքերում ծրագիրն արդեն 10-ից 14 տարեկան շուրջ 1600 աշակերտի սովորեցրել է, թե ինչ է առողջ սնունդն ու ապրելակերպը։ Սկսեցի ծխող, խմող մարդկանց խորհուրդ տալ, որ չքայքային իրենց առողջությունը։ Ես էլ այդ ծրագրից հետո փորձեցի այնպես անել, որպեսզի շրջապատում ոչինչ չվրասի իմ կյանքին, իմ առողջ ապրելակերպին։ Առաջին քայլս, որ եղավ, ես դադարեցի գազավորված ըմպելիքներ խմել։ Գազավորված ըմպելիքը փոխարինել են յոգուրտով, չիպսերն ու արագ սնունդը կաթ մածունով։ Հատկապես, որ կաթնամթերքի 60-ից ավել տեսականի է առաջարկում հենց առողջ սերունդ ծրագրի նախաձեռնող Աշտարակ Կաթը։ Գործունեության 17 տարիների ընթացքում այս ընկերությունը, համագործակցելով 6000-ից ավելի ֆերմերային տնտեսությունների հետ, մշտապես մասնակից և կազմակերպիչ է եղել տարատեսակ ծրագրերի։ Ի դեպ, ընկերությունն իր արտադրանքը շուտով կարտահանի նաև Վրաստան։ Աշտարակ Կաթը միանշանակ կարևորում է առողջ ապրելակերպի գաղափարը և միշտ էլ կարևորել է և շարունակելու է տարբեր ձևաչափերով մասնակցել ու աջակցել նմանատիպ գաղափարներին։ Համոզմունքը, որին հետևում և ծառայում է Աշտարակ Կաթ ընկերությունը, նաև վկայակոչում էր Հերոդոտոսը, փաստելով. «Երբ չկա առողջություն, իմաստությունը լռում է, արվեստը չի կարող ծաղկել, հարստությունն անպետք է ու անզոր է բանականությունը»։ Սաթենիկ Հայրապետյան, Արեք Հակոբյան, Հորիզոն։